Բարև ձեզ, դուք դիտում եք Civilnet-ի երեկոյան թողարկումը, ստուդիայում աշխատում է Գրանե Խաչատրյանը։ Երևանն ունի նոր քաղաքապետ։ Ավականին այսօր նոյեմբերի 15-ի նիստում քաղաքապետ ընտրել Տարոն Մարգարյանին։ Նա այդ պաշտոնի համար առաջադրված միակ թեկնածուն էր եւ ընտրվել է միաձայն։ Ընտրություններին չի մասնակցել ավականու 3 անդամ, որոնցից մեկը Երևանի նախկին քաղաքապետ ՀՀԿ-ական Գագիկ Բեգլարյանն է։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը թեկնածու չէր առաջադրել եւ պաշտպանում էր Տարոն Մարգարյանի թեկնածությունը։ Նա Երևանի 54-րդ քաղաքապետն է։ Տարոն Մարգարյանը Երևանի նոր քաղաքապետն է։ Հոկտեմբերի վերջին օրերին նախկին քաղաքապետ Կարեն Կարապետյանը հրաժարական տվեց, ինչից հետո քաղաքի ղեկավարի պաշտոնում նրան փոխարինել էր Տարոն Մարգարյանը։ Իսկ հոկտեմբերի 31-ին հանրապետական կուսակցության խորհրդի նիստում հանրապետության նախագահ, կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանը առաջադրել էր հենց Տարոն Մարգարյանի թեկնածությունը։ Այսօր կայացավ ավականու արտահերտ նիստը, որտեղ հանրապետական կուսակցությունն առաջադրեց Տարոն Մարգարյանի թեկնածությունը, իսկ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը թեկնածու չառաջադրեց, ասելով, թե կսատարի Տարոն Մարգարյանին։ Այնուհետև սկսվեց քվեարկությունը, որի արդյունքում միաձայն 49 կողմ եւ 0 դեմ ձայներով Տարոն Մարգարյանը ընտրվեց Երևանի քաղաքապետ։ Վավեր քվեարկությունների թիվը 49-ը։ Այսպիսով մեծամասնությամբ, բարձրացակ մեծամասնությամբ Երևանի քաղաքապետ է ընտրվել Տարոն Անդրանիկի միաձայն։ Ներողություն։ Բարձրացակ մեծամասնությամբ քվեարկության մեր հիմնական ծրագրերի հիմքը լինելու է 2009 թվականի ավականու ընտրություններին մեր նախընտրական ծրագիրը, որը մենք միասին պետք է կյանքի կոչենք եւ հասնենք բնական ավարտին։ Շնորհակալություն վստահության համար։ Արդեն որպես քաղաքապետ Մարգարյանը պատասխանեց ծրագրողների հարցերին։ Հարցը ուղղված քաղաքապետի պաշտոնում իմ առաջի որոշումը, համոզված եղեք ինչ որոշում է լինելի, դա նպաստելու է մեր Երևան քաղաքին եւ Երևանցուն։ Իսկ ինչ մնում է Երևանի քաղաքապետարանում կադրային փոփոխություն, մենք ունենք պրոֆեսիոնալ թիմ եւ մնում է այդ պրոֆեսիոնալ թիմին ոգևորենք եւ այն հոգին լինի եւ այն աշխատասիրությունը, որ մեր ծրագրերը հասնենք ավարտին։ Ուրեմն կրպակների ապամոնտաժման հետ կապված մենք բազմիցս նշել ենք, որ կրպակները ապամոնտաժվելու են լքեալ կրպակները եւ ապուրինի գործող կրպակները, որը դրանք ունեն հստակ քանակ, որը արդեն ավարտական փուլում է։ Իսկ ինչ մնում է գործող կրպակների հետ կապված, մենք գործող կրպակներին չենք անդրադառնալու, անդրադառնալու ենք Աբովյան փողոցի այն կառույցներին, որոնք նաև ունեն փաստաթղթային տես եւ բանակցելով սեփականատերերի հետ փորձելու ենք Աբովյան փողոցի մայթերը հանձնել մեր բնակիչներին։ Արդյոք առաջիկա ձեր անելիքների մեջ Հրազդան մարզադաշտի կարգավիճակը կամ կարգավիճակի վարվել փոփոխություն է սպասվում։ Ուրեմն Հրազդան մարզադաշտի հետ կապված այս հասարակական կարծիքը, որը ձևավորվել է եւ այն տպավորությունն է, որ Երևանի քաղաքապետարանը որոշում է հատկացրել, մենք որոշում չենք հատկացրել, Երևանի քաղաքապետարանը եւ դա է ծրագիրը, նմանատիպ քաղաքաշինական ծրագիրը ունեն քաղաքաշինական խորհուրդ եւ նաեւ հասարակական լսումներ պետք է անցնեն։ Քաղաքաշինական խորհուրդը քննարկի թե իր դրական թե բացասական կողմերը եւ նաեւ հասարակական կարծիքը կլինեն, որ մենք մեր որոշում նոր կմտածենք որոշում կայացնելու մասին։ Վարչապետ Տիգրան Սարգսյանն այսօր խորհրդանիլի ագումարնիստում ներկայացրել է 2012 թվականի պետական բյուջեի նախագիծը։ Վարչապետը падգամավորների ուշադրությունը հրավիրել է 3 կարևորագույն խնդրի վրա, որոնց լուծմանն է միտված պետական բյուջեի նախագիծը։ Վարչապետը մասնավորապես շեշտել է տնտեսական զարգացման ազգային անվտանգության նշանակությունը, երկրորդ թիրախը բիզնես միջավայրի բարելավումն է, բիզնեսի համար ավելի բարենպաստ պայմանների ստեղծումը, երրորդը ազատ տնտեսական գոտիների ստեղծումն է, որը կխթանի Հայաստանում մասնավոր ներդրումները։ Ձեր ուշադրությունն եմ հրավիրում նաև այն հանգամանքի վրա, որ ձեր կատարած օրենսդրական փոփոխությունները հնարավորություն տալով կառավարությանը խոշոր ներդողների համար սահմանել արտոնություններ արդեն իսկ տվել է իր դրական արդյունքը։ Մենք ունենք մեծածավալ ներդրումներ, Հայաստանում ստեղծվում են հազարավոր աշխատատեղեր, ասել է վարչապետը, հույս հայտնելով, որ այդ ծրագիրը 2012 թվականին տալու է մեծ արդյունքներ։ Նոյեմբերի 15-ին գործարար Սիլվա Համբարձումյանը լրագրողներին հայտնել է, որ Սյունիքի մարզպետ Սուրեն Խաչատրյանը Մարիոթ Հյուրանոցի սրահում ծեծել է իրեն։ Սյունիքի մարզպետարանից հերքում են տեղեկությունը, նշելով, որ լուրերը բացարձակ սուտ են։ Ըստ Համբարձումյանի, տեսագրությունը, որն իրականացվել է Մարիոթի սրահում, նրա փաստաբանի մոտ է։
Տեսնենք, թե ինչ են մտածում պատգամավորները այս մասին։ Միանշանակ եւ ոչ միայն դրա համար կարող է հիմք հանդիսանալ, բնականաբար ծեծը դատապարտվում է նաեւ քրեական օրենսդրքով, այնպես որ առնվազն միանշանակ է, որ պաշտոնակությունը ավտոմատ է ենթադրում։ Հակառակ պարագայում ամբողջ իշխանությունը վերցնում է իր վրա պատասխանատվություն, որ ինքը նմանատիպ արարքը խրախուսում է։ Իսկ կարծում եմ բոլորիս լուրջ մտածելու տեղիք կունենանք, բոլորս այդ ունենը ոչ միայն կառավարությունում, թե այդպիսի մարսպետի ճակատագրի հետո ոնց է լինել։ Մենք որպես օրենսդիրներ մեր երկրին, մեր պետությանը, որքանով է դա բերում արժանապատվություն, որ մենք ունենք այդպիսի մարսպետ, որ կնոջ հետ այդպես վարվում, համար դա անկեղծ ասած անընդունելի արարք է։ Սիլվա Համբարձումյանը մի քանի օր առաջ մամուլի ասուլիսում մեղադրել էր Սուրիկ Խաչատրյանին իրեն պատկանող լճկավազք թեյի ոսկուհանքից միլիոնավոր դոլարների արժողությամբ սարքավորումներ յուրացնելու համար։ Թուրքիայի արտաքին քաղաքական հաջողությունները հիմնականում արձանագրվել են արդարություն եւ զարգացում կուսակցության կառավարման տարիներին։ Նման հայտարարություն արել Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութողլուն՝ ի պատասխան զրո խնդիրներ հարևանների հետ քաղաքականության հասցեին մեջլիսում հնչեցրած քննադատություններին։ Նա ընդգծել է, որ իրականությունը չեն համապատասխանում իրանական կողմի այն պնդումները, որ Թուրքիայի արտաքին քաղաքական սկզբունքները սահմանում է Միացյալ Նահանգները։ Թուրքիայի արտգործնախարարը կոչ արել Սիրիայի կառավարությանը դադարեցնել սեփական ժողովրդի դեմ հարձակումները։ Նա հավելել է, որ ամեն ինչ կանի վերացնելու հյուսիսային Իրաքում ապաստանած ահաբեկիչներին։ Թուրքիայի արտաքին գերատեսության ղեկավարն անդրադարձել է նաև նեոօսմանիզմի գաղափարախոսությանը, ասելով, որ այն հաճախ է հայտնվում Թուրքիայի արտաքին քաղաքականության օրակարգում։ Մեր երկրի թատերական բեմերում այնքան էլ հաճախ չեն մյուզիկլներ բեմադրվում։ 19-րդ դարի գերմանացի դրամատուրգ Գյորգ Բյունխների Վոյցեք պիեսն այդ եզակիներից մեկն է։ Մյուզիկլի երաժշտական կատակերգության սիրահարներն այս օրերին Բյունխների պիեսի հիման վրա արված ներկայացումը կարող են դիտել համազգային թատրոնում։ Համազգային թատրոնի բեմում են Վոյցեք անունը գրող մյուզիկլի մասնակիցները։ Մենք ներկայ ենք եղել մյուզիկլի փորձերին եւ խոսել ռեժիսոր Արթուր Մակարյանի հետ։ Ներկայացման մեջ խոսում ենք երեք լեզվով. Տեքստ, երգ եւ մարմնի լեզու։ Այս կերպ ես կարծում եմ, որ մենք ավելի հասանելի ենք դառնում հանդիսատեսին, նույնիսկ որ եթե երկերը անգլերեն են, կարծում եմ դերասանները այն տեսակ վարպետությամբ ներկայացնում են երկերը, որ նրանք միանգամից հասանելի են դառնում ցանկացած տեսակի հանդիսատեսի, այնպես որ դրանից վախ ոչ ոք չունենա։ Մյուզիկլը, մյուզիկլը սկսում է նրանից, որ ունենք որ աղքատ մասային պատկանող մի երիտասարդ, որը որ բժշկի մոտ փորձարկումների է ենթարկվում, կապիտանի ծառայումը տարբեր տեսակի կենցաղային գործեր անելու։ Մանա ուտելու հավրա էլ անգամ փողջից ասում, որտեղ ամբողջ գումարը պիտի ընտանիքին տանի, ասիկա սոված վիճակը նրան բերում է նրան, որ սկսում է սոված արժանապատվություն խաղալ դրանից հետո տեղ ունենում մի բան, որ անդառնալի է դառնում։ Ինչի ընդրություն է հենց մյուզիկլ, որովհետև մյուզիկլը այսօր մեզ համար շատ ուտարացել էր մի տեսակ, իսկ ես կարծեցի, որ այսօր պիտի բերենք նորից այդ դաշտ, մարդկանց պիտի հիշեցնենք, թե ինչ բան է մյուզիկլը։
ներկայացման իմաստը որն էր, եկեք չսպանենք ջերմություն ու եկեք հասկանանք, որ առանց ջերմության մենք ոչինչ չենք։ Մարիա Եղազարյան, Աննա Փափազյան, Սիրուններ։ Այսքանն ենք առանձնացրել երեկոյան թողարկման համար։ Իսկ վերջում, որպես հաճելի ավարտ, դիտեք մանկական պատկերասրահում ցուցադրված նմուշներից հերթականը։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։